Հանրապետական կուսակցության անդամ եմ 97 թվականի սկզբից բավականին երկար ժամանակ։ Եվ կարող է դա էլ է իր դերը խաղացել, չեմ կարող ասել, բայց ես ուզում եմ շեշտել հետևյալը, ինչ էլ որ ասեն, Երևանի պետական համալսարանում չի եղել իրականացված մի գործարք, մի գործունեություն ցույց տված փաստաթղթերով կամ գնումների միջոցով, որը չի իրականացվել։ Այդպիսի բան գոյություն չունի, ոչ ոք այս վերահսկողական ծառայության ոչ մի աշխատակից չի կարող ինձ ապացուցել և համալսարանի ղեկավարությանը ապացուցել, որ գործի մասին նշվել է, ֆինանսները վճարվել են և այդ գործը չի արվել։ Այդպիսի բան գոյություն չունի։ Եվ միտումը որն է, դժվարանում եմ ասել։ Ենթադրությունները, ես գտնում եմ իմ ենթադրությունն այն է, որ ես հանրապետական կուսակցության անդամ եմ։ Հավանաբար, ես կրկնում եմ, չեմ գտնում, որ դա պարտադիր այդպես է, բայց այնուամենայնիվ որոշակի կասկածներ ունեմ, որովհետև այն մարդիկ, որոնք իրականացնում էին այս ստուգումները, նրանց հետ մենք շատ սերտ աշխատել ենք և ներկայացրել ենք իրենց մեր բացատրությունները իրենց գործնեության ընթացքում, որոնք նրանք անպայման պիտի հաշվի առնեին։ Բայց ներկայացված փաստաթուղթը և նամանավանդ ծառայության ղեկավարի կոմենտները իրար նախ չեն բռնում, հետո այս փաստաթուղթը բարձրացակ չի արտահայտում այն մեր կարծիքը, որ եղել է այս 5 ամիսների ընթացքում ստուգման վերաբերյալ։ Կարող է այդպես լինել, բայց գոնե նա պետք է ծառայության ղեկավարի հետ, եթե նստենք, հաշվենք այն բոլոր մտահոգությունները, ոչ թե խախտումները, լոկ մտահոգությունները, դրանք որևէ աղերս չունեն 800 միլիոնի հետ։ Այո, բացառում եմ, ոչ միայն 800 միլիոնը, 500 միլիոնն էլ եմ բացառում։ Ես նորից եմ կրկնում, շեշտում եմ, որ Երևանի պետական համալսարանը չի իրականացրել մի գործարք, շինարարություն, գնում, որևէ մի ծառայության ձեռքբերում, որոնք իրականացված չլինեն և ֆինանսները հենց այնպես փոխանցված լինեն հասցեատիրոջ։ Բացառում եմ ես դա։ Եվ այս մեր հիստակերթյունը ապրոպոսյունիք կարջ ժամանական սետ հրաժարականի պահանջի բարձրացվեց, ինչ եվ կարծում այս ամբուջ որոս ընթացը կաղ է նման պահանջի երկրով տարի բարձրացնել և հավանական սենարներկան, որոն Ես հրաժարական չեմ տա, որովհետև հիմա, սա գիտեք ինչ, արդեն այստեղ հեղինակության խնդիր է, համալսարանի նրա ղեկավարության անձամբ իմ, և ես գնալու եմ մինչև վերջ, այս պայքարի մեջ ներքաշել են ինձ իրենք, և իրենք էլ պիտի պատասխան տան այն հետևանքների մասին, որոնք կլինեն։ Ուսանողների, ես կարծում եմ, որ ունեմ ուսանողների աջակցություն, դասախոսների գրակշրող մասի աջակցություն ես կարծում եմ, որ ունեմ, վերջին հաշվով ես ընտրված ռեկտոր եմ, բազմիցս դրա մասին խոսել եմ, և մինչև 20 թվականի մայիսը ես ընտրված եմ որպես Երևանի պետական համալսարանի ռեկտոր, և պետք է իրականացնեմ իմ գործունեությունը։ Ինձ անվստահություն կարող է հայտնել միայն ԵՊՀ հոգաբարձուների խորհուրդը, այն էլ այն դեպքում, երբ որ ապացուցի, որ ես չեմ կատարել իմ պարտականությունները պատշաճ մակարդակով։